Շնորհակալություն Վահագն Ալեքսանյան Շնորհակալություն Պարոն Ղազարյան, իրականում ես պիտի գրեթե նույն մտքերը արտահայտեմ, ինչ պարոն Թորոսյանը, որովհետև մենք նախորդ այս հարցի քննարկման ժամանակ ազգային ժողովի դահլիճում խոսեցինք այն մասին, որ 24 թվականի հունվարից պետք է քաղաքացիների համար հասանելի լինեն ID քարտերը ու անձնագրերում բիոմետրիկ անձնագրերը։ Ես փոքրինչ հետաքրքրվել եմ հարցի էությամբ ու ինչքան հասկանում եմ, խնդիրը հետևյալն է, որ այն չիպերը, որ նախկինում օգտագործվել են մեր ID-ների ու անձնագրերի համար, այդ չիպերը հիմա արդեն համարվում են հնացած ամբողջ աշխարհում։ Եվ մենք պետք է դրանք նորացնենք, այսպես կոչված dual չիպերով, որոնք երկակի են ինչ-որ առումով։ Հիմա հարցը հետևյալն է, որ մենք արդեն տարուց ավելը, եթե չեմ սխալվում, չենք տրամադրում քաղաքացիներին ID-ներ։ Ես ենթադրում եմ, որ հիմա էլ, երբ որ նորից սա ընդունենք, առնվազն տարի, տարի ու կես, գուցե 2 տարի, էլի կշարունակենք չտալ։ Արդյոք այս ժամկետը ճիշտ եմ ես ասում։ Ինչքան ժամանակ հետո սա ընդունելուց, այնուամենայնիվ, մեր քաղաքացիները կստանան անձնագիր, բիոմետրիկ ու ID քարտ։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, ձեր նշածը բաժանեմ թերևս երկու մասի, ID-ների մասով առանձին, բիոմետրիկ անձնագրերի մասով առանձին։ ID-ների տրամադրման դադար չի եղել։ Ստեղ խնդիրը այն է, որ դուք շատ ճիշտ նշեցիք, համապատասխան էլեկտրոնային կրիչը, որը առկա է ID-ների վրա, ներկայումս, քանի որ համակարգը բարոյապես, ֆիզիկապես և տեխնիկապես ամբողջությամբ մաշված է և նշված ուրեմն էլեկտրոնային կրիչները այլևս չեն արտադրվում ընդհանրապես աշխարհում և ոչ մի տեղ և փոխարինման անհրաժեշտություն ունեն, մենք չենք կարողանում տրամադրել այդ էլեկտրոնային կրիչով ID-ները, բայց ID-ները տրամադրվում են և ժամանակավոր, այսպես միջնաժամկետ լուծում է ընտրվել մոբայլ ID-ի միջոցով էլեկտրոնային ստորագրությունների համակարգի ապահովումը իրականացնել մինչև նոր ամբողջական համակարգի ներդրումը։ Ինչպես նշեցի արդեն նախորդ նաև պարոն Թորոսյանի հարցին արձագանքելով, ուրեմն այստեղ առկա է պետական մասնավոր հանրային այսպես գործընկերության միջոցով ուրեմն համակարգը առաջ տանելու կառավարության դիրքորոշումը, որը արձանագրվել է ինչպես տեղեկատվական համակարգերի կառավարման, այնպես էլ հանրային ներդրումային կոմիտեների նիստերում, և ամբողջ ներկայումս մենք գտնում ենք նախավորակավորման փուլում, շուկայի ուսումնասիրությունը ուրեմն իրականացվել է, շուկայի մասնակիցների հետ շփումները իրականացվել են, նախավորակավորման փուլում են գտնվում, մինչև ներքին գործերի նախարարության ձևավորումը, գործընթացը մեծամասամբ իրականացրել է տեղեկատվական համակարգերի կառավարման գործակալության, այսպես առաջնորդությամբ, հիմա մենք գործընկերային ուրեմն մթնոլորտում փորձում ենք առաջ տանել համակարգի ներդրումը հնարավորինս արագ տեմպերով։ Այսքանը թերևս։ Արձագանք։ Շնորհակալություն, հասկանում եմ, որ հնարավորինս արագ տեմպերով, պարոն Ղազարյան, բայց ինչքան ժամանակ կտևի այնուամենայնիվ, այսինքն մոտավոր հաշվարկով չեմ ասում, կոնկրետ ասեք, չգիտեմ, 1-ից 2 տարի, 2-ից 3 տարի, բայց պետք է սա հասկանալ։ Ու արդյոք չէր կարելի այն ընթացքի համար, որը որ հիմա է, այսինքն այս 1+1 առնվազն տարին, այս ընթացքի համար վերակնքել պայմանագիրը որոշակի փոփոխություններով այդ լեհական ընկերության հետ, որպեսզի նրանք մատակարարեին dual chip-երը, ինչքան ես եմ հասկանում, մեր printer-ները ունեն այդ հնարավորությունը գլխիկի ընդամենը փոխարինման, պետ dual chip-երից էլ որպեսզի նրանք տեղադրեն, ու դա շատ քիչ ծախս կնստեր պետության վրա 2 տարի քաղաքացիներին անհարմարություն չպատճառելու համար։ Իսկ ինչ վերաբերվում ընդհանուր այս համակարգին, ես կարծում եմ, որ մենք որպես ազգային ժողով պետք է տեսնենք հստակ ժամանակացույց ու հնարավորություն ունենանք վերահսկել այդ ժամանակացույցի կատարման ընթացքը, որովհետև կներեք, բայց մեզ քաղաքացիները մոտենում են ու շատ են մոտենում ու այս հարցով անընդհատ դիմում են, ու մենք այս հարցին պետք է պատասխան ունենանք, այնպես որ ես կխնդրեմ, որպեսզի դիտարկեք ներքին գործերի նախարարությունը, որոշակի ժամանակացույց կազմեք և ազգային ժողովի գոնե մեր հանձնաժողովին էլ հաշվետու լինելու մասին։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Ալեքսանյան, ժամանակացույցը նախատեսված է պետության մասնավոր գործընկերության մասին օրենքով, որը հաստատվել է ազգային ժողովի կողմից, ըստ այդմ մենք այդ ժամանակացույցով էլ առաջ ենք շարժվում, նախավորակավորման փուլ,
այնուհետև պետք է տեղ ունենա մրցույթային փուլ, այնուհետև տեխնիկական ներդրման փուլ։ Ես հիմա ժամկետներ, մոտավոր ժամկետներ չի ցանկանա նշել, որովհետև յուրաքանչյուր փուլը կարող է որոշակի տեխնիկական եւ այլ խնդիրներ ունենալ։ Սակայն ժամանակացույցը հստակորեն գործընթացների հերթականությունը հստակորեն նախատեսված է պետություն մասնավոր գործընկերության մասին օրենքով։ Երկրորդը ընթացիկ ժամանակահատվածում քաղաքացիների համար լուծումներ ապահովելու մասով նշեմ, որ անձնագրերի եւ նույնականացման քարտերի տրամադրումը չի դադարեցվել եւ այս օրենքի ուրեմն մեր առաջարկը եւ ընդունումը եւս հնարավորություն կտա մեզ տրամադրել հին նմուշի անձնագրերը մինչեւ համակարգի ամբողջական ներդրումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Լիլիթ Ստեփանյան։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։